Մեր կազմակերպությունը 3 տարի է ինչ գործում է եւ մեր փորձից եմ ասում, շփվելով շահառուների հետ, ինչու՞ չեն նաեւ մեր ընկերների հետ։ Առաջին խնդիրը մենք խոսում ենք աշխատանքից, որ աշխատատեղեր չկա, բայց մոռանում ենք, որ ենթադրենք, եթե մասնագիտացված չես, ոչ մի գործատու չի ցանկանա ընդունել աշխատանքի, իսկ մասնագիտանալու համար դու պիտի գնաս բուհ կամ որևէ ուսումնական հաստատություն, մասնագիտություն ձեռբերես, իսկ եթե իմ տուն տան մուտքը մաչելի չի, ենթադրենք իմ շենքի մուտքը մաչելի չի, ինչի մասին ախոսքա, արդեն այդ երկու ֆակտորները դժվում են։ Այսինքն դու քո տնից չես կարողանում դուրս գաս, որ մի հատ կրթություն ստանաս եւ կրթությունը տոկնի աշխատատեղ, չգիտեմ, դիմես, դա մեծ խնդիր է ներկադրությամբ, հատկապես երիտասարդ հաշմանդամությունից ու անձանց համար, ինչպես նաեւ լոռու մարզում մեծ խնդիր է ենթադրենք փոքր երեխաների համար, ովքեր ունեն այդ խնդիրը, տնից դուրս գալու եւ որևէ, այսպես ասած, միջավայր մտնելու կամ կարուս մտնելու խնդիր ունենք զբաղվելու։ Այսինքն ծնողը կարողանա տանի մի վայր, որտեղ կան եւ հաշմանդամությունից ող երեխաներ եւ չունեցող երեխաներ, շփվի հասարակության մեջ, ինտեգրման այդ առաջիկուլը ամենակարևորն է, քանի դեռ իրենք փոքր են։ Եվ մյուսների համար հեշտ սովորելը եւ իրենց համար չունենք համապատասխան կառույցներ։ Մեր կազմակերպությունը փորձում է լուծել որոշակի խնդիրներ, բայց ինստիտուցիոնալ առումով դեռևս այնքան կարողություններ չունեն, որտեղ դա մեծ ֆինանսներ է պահանջում։ Երևանում հնարավորությունները շատ են, եւ ես մի բան էլ եմ կապում, որ մեծ մասը կառավարական համակարգի կենտրոնացված է այնտեղ, եւ քո բողոքը կամ քո պահանջը ավելի հեշտ է իրենց հասցնում։ Այստեղ մի փոքր դժվար է հատկապես լոկալ համայնքային այդ մակարդակով այդ խնդիրները լուծել, որովհետեւ ամեն ինչ պիտի կառավարական մակարդակով լուծվի, նույն ֆինանսներով, չգիտեմ ինչով։ Նաև այնտեղ նման կառույցները ավելի շատ են մեր կառույցների նման եւ համախմբում են մեծ ուժ դառնում, բայց լոռու մարզում մենք, այսպես ասած, ամենաշատ գործողներից եւ երևի 2-ը կամ 3-ը հազիվ լինենք։ Դա էլ է նպաստում, որ այստեղ մի փոքր շահերի պաշտպանությունը թույլ է իրականացվում։ Խոսում եմ հաշմանդամ երեխաներին, փորձում եմ պահել ընտանիքում ծնողները թաքցնում են, այդ խնդիրը կա ձեզ մոտ։ Բավականին շատ։ Վերջին մի քանի ամիսների ընթացքում, երբ ծնողների հետ խոսում ես, հասկանում ես, որ մի փոքր մտածելակերպը փոխվել է։ 2 տարի առաջ, եթե այդ հարցը տայ, բավականին կարծրատիպային է, նույնիսկ եթե դասի էլ տան, աշխատում են տարբեր դպրոցներում տալ, ենթադրեն քույր ու եղբայր են, մեկը ունի խնդիր, հաշմանդամություն ունի, աշխատում են նույն դպրոցում չտան կամ տարբեր դասարաններում տալ, երբ այն հարցը, որ օրինակ ինչու, որպեսի չընկճվի մյուս երեխաս, բայց ինչ կա ընկճվելու, մի բան էլ չեմ հասկանում, որովհետև ես ինքս եղբայր ունեմ, եղբայրս ոչ մի խնդիր չունի, մենք հաճախել ենք նույն դպրոցը, մի փոքր հեռու լինելու եւ մի փոքր խնդիրներ լինելու հետեւանքով ես մի տարի ուշ եմ գնաց այդ դպրոց, բայց որևէ խնդիր չի եղել ընկճվելու, հատկապես։ Միևնույն դասարանում եք սովորել։ Չէ, մի տարի ինքը բարձր եղավ, ես մի տարի ուշ գնացի, մի քիչ մտածում եմ, քանի որ ես գյուղից եմ, Վանաձորին հարակից, Դարպաս գյուղից, դպրոցը 1 կիլոմետրից ավել հեռավորությունն է եւ տրանսպորտ չկա, մտածում եմ արդյոք այդ դա էր պատճառը միակ, որ մի տարի ուշ գնացինք, արդյոք ես իմ ոտքով կկարողանամ թե ոչ, մի տարի հետո արդեն հասկացան, որ հնարավոր է։ Դա համար ես այդ ծնողներին չեմ հասկանում, կամ ինձ ասում են, մոտենում են, ասում են տանք երեխայից դպրոց, թե ոչ, ասում եմ իհարկե, բա որ երեխաները հրեն ինքը ընկնի, ոչինչ թող ընկնի, մի անգամ, երկու անգամ, երեք անգամ, ոչ ոք չի մահացել, կա նման բաներ, որ այսինքն դիտավորությամբ հրե, մի փոքր վախը կա, մի փոքր, չեմ հասկանում իրանց մտածելակերպը, որ կմնասի արտաքին աշխարհ իրենց երեխային, բայց եթե դուք ավելի եք խոցելի դարձնում, եթե դուք դուրս չգալիս, ինքը պատրաստ չի լինում այդ ամենին, հետո ցանկանում է դուրս գալ ընդհանրեն պատանեկության կամ երիտասարդության տարիներին, արդեն դժվար է, հետևաբար ես հասարակությանը առաջ էի մեղադրում, բայց հիմա քիչ եմ մեղադրում, որովհետև յուրաքանչյուրս համար նորություն է, ես չեմ տեսել նման մարդկանց, մեկը մի փոքր լավ չի քայլում, մեկը չգիտեմ լավ չի տեսնում եւ այլն, չեմ տեսել, այն որ թույլ տան, որ իրենք դուրս գան, արդեն ինձ համար է սովորական բան կդառնալ, յուրաքանչյուր մարդու համար։
դա համար պիտի դուրս գան, թույլ տան, ստիպեն, մի փոքր անձը պիտի իր մեջ ունենա։ Կարողա ծնողները հակառակ ասեն՝ դու դուրս արի շփվի, եթե քո մեջ չա այդ ուժը, չգիտեմ, ցանկությունը, ինչ ուզում ես արա, ունենք նաև նման մարդիկ։